Մասնագետների խումբը եկել է Արամենտուն Արագածոտնի մարզի Կոշ գյուղ, այցի նպատակը երիտասարդի կարիքները գնահատելն է։ Ոտքը տղան կորցրել է մարտունի 3-ում։ Սնայրը դեր, բայց ոնց որ անութաչու խփեց էլի հերվից։ Ձենի լսեցինք, մեքենայի մոտ էին, գրադի մոտ էին, չհասցրեցինք փախնել։ Բեկորները Արամի նաև մյուս ոտքն են վնասել, որով այնը հոսպիտալում ստիպված են եղել նույնիսկ աղիներից մի հատված հեռացնել։ Մինչ բժիշկները տղային առանձին կզննեին, խմբի ղեկավարը մայրիկի հետ զրույց սկսեց։ Գիշերները լավ ակնում։ Չէ, գիշերները լավ չի քնում։ Հիմնականում քնում է այդ լուսատեմին 4-ից 5-ից հետո։ Հարցերը հասան Արամա սիրած աղջիկ ունի թե ոչ, պատերազմից հետո ինչ օգնություն են ստացել։ Պարզվեց Սայլակը Հունաստանից են նվեր ուղարկել, Քայլակը հիվանդանոցինն է։ Զուգահեռ կանոնն ու հարթաչափը ձերքին, էրգոթերապիստն էլ տան հատակից միջև դրսի ու ներսի սանհանգույց ֆիքսում էր բոլոր անհարմարությունները, որոնք պետք է շտկել, երբ ընտանիքում հաշմանդամություն ունեցող կա։ Այստեղ պետք է լինի հատուկ հարմարեցված աթոռ, պետք է լինի բռնակներ, որպեսզի կարողանա հավասարակշռությունը պահպանի։ Զուգարանը կոնքին նստելու համար լինելու են ծալվող, իհարկե ստանաժրության լինելու են ծալվող բռնածողեր։ Սոցապի մասնագիտական թիմի առաջնային ամենակարևոր նպատակը ճշտելն է, պատրաստ է արդյոք շահառուն պրոթեզավորման։ Ափսոս ռենգեն նկարները տանը չէին պատմելով Արամ Նազրի վերին հատվածում ոսկորի ճակ, 3 կոտրվածք է ստացել, ասում է վնասված կաբանը։ Խնդիրը, որ ինքը ունեցել է ազդրոսկրի կոտրվածք, որը դեռ լիարժեք սերտաճանչի ժամանակի խնդիրա դա։ Սերտաճումից հետո իհարկե միանշանակ հնարավոր է եւ կփորձենք պրոթեզավորում կատարենք։ Պրոթեզավորմանն էլ պետք է նախապատրաստվել։ Ընտանիքին զգուշացրեց նախարարության հրավերով այս այցերի ու խորհրդատվության համար Մոսկվայից ժամանած պրոթեզիստ Սարգսյանը։ Ցույց տվեց, ինչպես է անհրաժեշտ էլաստիկ բինտով վիրակապել, հենակի որ բարձրությունն է ճիշտ, ինչպես օգնել քայլելիս։ Ահա, ուի դուք երա ստրախովկա եկանում, ինքը արդեն տեսնում է, որ զգում է, որ իրան պահում են, ինքը արխային քայլում է։ Ցավոք սրտի Հայաստանի պրոթեզագործության մակարդակը այնքան էլ բարձր չի, չնայած ահագին լավն է, բայց էլի աճելու տեղ կա, ու ես մեծ աճիկով իմ փորձը կփոխանակեմ։ Ինչ պրոթեզ ընտրել, կախված է լինելու նաև Արամի հետագա զբաղվածությունից։ Ասած, անասնապահությունը մի կողմ, եղբոր ընտանիքը դրանով կզբաղվի, ինքը շատ է ուզում բեռնատար քշել, արդեն ռիսկ է արել եւ միայն ձախ ոտքով մեքենավարել։ Մի անգամ փորձել եմ, շատ լավ ստացվել է։ Ընդհանրապես վարորդում շատ եմ սիրում այդ գործը ու ուզում եմ այդ ուղղությունը։ Զեկույցում դա էլ ֆիքսեցին, կետ առ կետ արդեն լրացրել են Արցախում հաշմանդամություն ստացած 30 երիտասարդի հարցաշեր։ Առաջին անգամ է, որ պետությունը փորձում է այսպես ընդլայնված բազմակողմանի կարիքների ուսումնասիրություն իրականացնել, ներկայացնում է Հայկ Մկրտչյանը։ Վեր են հանվում բոլոր ծառայությունները, որոնք որ անհրաժեշտ են անձին, դրանք կլինեն բժշկական, սոցիալական, քաղաքաշինական, թե այլ տեսակի, հա, դրանք կապված կլինեն կրթության, մասնագիտության վերականգնման հետ կապված, կլինեն դրանք անկախ կյանքի հիմնությունների զարգացման հետ կապված։ Մինչև հաշվետվության հիման վրա աշխատանքներ կարվեն, Արամն առաջադրանք ստացավ քայլելիս երբեք գլուխը չկախել, որ մեջքը չցավի։ Առաջ, առաջին նայում։ Գլուխը թափարտես պահում ու քայլում ես։ Էս իրան որպես վարժություն։ Ընտանիքի հանձնարարությունը քչախոս Արամին շատ ժպտացնելն է։ Վերականգնողական կենտրոնում թերապիաների ժամանակ տղաների հետ շփվելիս համոզվել է, ողջ է մնացել, ուրեմն պարտավոր է ոտքի կանգնել։ Վստահ ես, չէ՞, որ նորմալ քայլելու ես։ Ես սկզբից էլ վստահ եմ։ Հերմինե Բաղդասարյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։